Ինչ քաղցր է մեր Աստված, ամեն։ Ինչ քաղցր է մեր Աստծո ներկայությունը։ Ինչ զորավոր է իր ներկայությունը։ Գիտես, մի ագին ժամանակ առաջ մի խնդիրով էի անցնում, մի դժվարությունով էի անցնում, ու մեր եղբայրներ, մի ագին չէ, մի կարճ ժամանակ առաջ, ներողություն, ու մեր եղբայրները կվկայեն, եթե չլիներ Աստծո զորությունը, եթե չլիներ Աստծո ողորմությունը, ես այսօր ձեր առաջ կայնած չէի եղնի։ Մեր Աստված այնքան զորավոր է, մեր Աստված այնքան ողորմած է, սիրելիս, որ Աստված, գիտես ինչ է ասում։ Հիշում ես այն խոսքը, որ ասում է, ես քեզ ասել էի, որ դու պիտի չմեռնես, դու պետք է ապրես ու Տիրոջ գործերը պետք է պատմես։ Այդ խոսքը մինչև այսօր ու վաղը ու մյուս օր ու հավիտյան ակտուալ է։ Փառք Հիսուսին։ Տիրոջը հուսացողը, սիրելիս, թեև մեռնի էլ, կապրի։ Էլ եմ ասում, Տիրոջ զորությունն է, որ ես այսօր ձեր առաջ կամ։ Փառք Հիսուսին։ Կարաս ողջունես կողքինիդ ու նստես Տիրոջ քաղցր ներկայության մեջ։ Տերը օրհնի ձեզ, փառք Հիսուսին ձեր համար, շնորհակալություն, փառաբանության թիմ ջան։ Հալելույա։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Ողջունում եմ ձեզ, սիրելի Աստծո ժողովուրդ ջան, նաև մեզ համացանցով դիտողներին, Տերը ձեզի շատ օրհնի։ Այսօրվա խոսքը ուզում եմ սկսեմ երկու վկայությունով, երկու հիանալի վկայությունով։ Մեկը անցած շաբաթ ծառայության վերջում եղբայրներից երկուսը մոտեցան, ասին՝ Հով ջան, ուժեղ վկայություն ունենք ասելու։ Ասում եմ, ասա, ասում է, կասեմ, եւ իրանց թույլտվությունով այսօր վկայում եմ։ Ուրեմն եղբայրները մոտեցան, արդեն գիտենք, հա, սեզոնը սկսվել է, հայերեն ոնց է այդ բառը, ժողովուրդ, սեզոնը։ Մի խոսքով սկսվել է արդեն, մարդիկ արդեն առևտուր են անում, կլուբնիկի սեզոնն է, կներեք այդ բառիս համար, ու եղբայրը վկայում է, որ ասում է, Հով ջան, օրական ծախում էինք 10-ից 15 կիլոգրամ կլուբնիկ։ Ասում է, մենք ունենք բանջարեղենի, տենց մրգեղենի ու բանջարեղենի տեղ, որտեղ որ առևտուր ենք անում, ու ասում է, հենց կոնկրետ կլուբնիկի ծախում ենք 10-ից 15 կիլոգրամ, ու ասում է, եղբորս հետ որոշեցինք, որ պետք է մեծ զոհաբերություն անենք, զոհաբերություն անենք հենց կոնկրետ կլուբնիկի համար։ Ասում է, զոհաբերություն այդ շաբաթ արել ենք, գնացել ենք տուն, Աստծուն փառք ենք տվել, ու ասում է, չես հավատա։ Ասում եմ, հավատացյալ մարդ եմ, կհավատամ։ Ասում է, ու գիտեք, թվերը մոտս նշել էի, որ չմոռանայի։ Ասում է, այն ժամանակ ծախում էինք 10-ից 15 կիլո օրը, հիմա օրական ծախում ենք 250 կիլոյից ոչ պակաս։ Դուք պատկերացնում եք, Աստված, Աստծո խոսքը ոնց է գործում, ասում է, մի հատ տվեք ու փորձեք, էլի, լտեսեք, չեմ բացի արդյոք երկնքի պատուհանները։ Ու եղբայրները հավատքով ցանել էին, ու հենց հաջորդ շաբաթ հավատքով սկսել էին հնձել, հա, ուրախությունով սկսել էին հնձելը։ Փառք Հիսուսին։ Երկրորդ վկայությունը էլ ավելի տենց ուրախացնող, ցնցող է։ Իհարկե, սա էլ է ցնցող, հա, որ մարդը տենում է, որ Աստված հավատարիմ է ու իր կողքին է։ Այս երկրորդ վկայությունը զոհաբերության հետ կապված չի, բայց կապված է մի քույրիկի հետ, որ երկար տարիներ աղոթել է, որ երեխա ունենա, ու ինքը երեխա չի ունեցել։ Ու ահագին ժամանակ, չգիտեմ, անկեղծ տարեթիվը չեմ հիշում, քանի տարի է, որ ինքը երեխա չի ունեցել, ու մեր ծառայություններից մեկի ժամանակ, երբ որ մենք աղոթում էինք բժշկության ու ազատագրման համար, քույրիկը ծառայությունից ուշացած մտավ ներս, երեխեն գիրկը, ինձ ասավ, ինձ չեք հիշում, ասեցի, չէ։ Ասավ, լավ, ու մենք իր համար աղոթեցինք, ու քույրիկը գնաց։ Ու գիտեք, ինձ մեր քույրիկներից մեկը մոտեցավ, ասավ, Հով ջան, չես հիշում ինքը ով է։ Ասում եմ, չէ, անկեղծ չեմ հիշում։ Ասում է, քույրիկը երկար տարիներ երեխա չէր ունեցել։ Ասում է, եկել էր հավատքով ստե, որ աղոթեիք, որ ինքը երեխա ունենար։ Ասում է, այսօր այդ երեխուն ձեռը բռնած, երեխուն գիրկը եկած, եկել էր, որ օրհնեիք։ Հալելույա։ Աստված հավատարիմ է, սիրելիս, Աստված աղոթքներին պատասխանող է։ Այն ինչը որ մարդու կողմանեն անհնար է, Տիրոջ կողմանե հնարավոր է։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Այսօր սատանեն ամեն ինչ անում է, որ ես այս թեման, որ պատրաստել եմ, չխոսամ, բայց ասեմ, գլուխը պատին ա տվել, մեկա խոսալու եմ։ Ամեն։ Այսօր խոսալու եմ մի կարևոր թեմայի մասին, որ չգիտես ինչի, նույնիսկ եկեղեցում, նույնիսկ եկեղեցու քույր ու եղբայրների մեջ մի քիչ տարաձայնություն կա, խմել կարելի է, թե չի կարելի։ Հիմա կարանք խմենք, թե չենք կարող։ Լավ, գինի է չես խմում, հա, մի կարող է գինի է չես խմում, հա, ինչ ա եղել, օրինակ, գիտես, մեր, չգիտեմ, ես իմ որտեղի քահանան գինի ա խմում, կամ չգիտեմ ինչ ա անում։ Սիրելիս, ես մի օրինակ բերեմ, հենց կոնկրետ այն ինչը, որ իմ հետ ա տեղի ունեցել։ Մի քանի որոշ ժամանակ առաջ ծանոթացել էի մի քահանայի հետ, չասեմ որ եկեղեցու, որ դոմինացիայի, հա, քահանայի հետ էի ծանոթացել, որ ինքը իմ մասին լսել էր ու ուզում էր իմ հետ ծանոթանար։ Ու երբ որ եկել էր իմ հետ հանդիպման, գիտեք ինչ էր բերել։ Երկու շիշ գինի։ Ու գիտեք հետաքրքիր ինչն է, երկու շիշ գինի բերել, ասենց տալիս է ինձ, ասում եմ, բայց ես չեմ խմում։ Ասում է, բայց ես եմ քաշել, իմ ձեռով եմ քաշել, ասում եմ, հայ, ես չեմ խմում։ Ասում է, ոչինչ, կտաս եղբայրներին ու կասես քահանան ա տվել։ Ասում եմ, ես որպես քահանա, ես մենակ Աստծո խոսքն եմ տալիս եղբայրներին։ Համենայն դեպս գինի չեմ տալիս։ Այն ինչը որ ես չեմ օգտագործում, ես էդի չեմ տալիս։ Ասավ, լավ, ու մենք իրար հետ մի քիչ խոսակցություն ունեցանք, հետաքրքիր, կարելի է խմել, թե չի կարելի, ու մենք այս թեմայով շատ խոսացինք, ու ես վստահ եմ, որ մեր եղբայրը շատ հարցերում ինքը իմ հետ համակարծիք էր, ու այդ օրվանից ինքը որոշեց, որ ինքը էլ չի խմելու, որովհետև ոնց որ մենք մեր երեխաներին հարբած տաքսիստին չենք վստահի, այնց էլ Աստված իր զավակներին հարբած քահանաներին չի վստահի։ Ամեն։ Սիրելիս, հիմա ուզում եմ մի բան պատկերացնես։ Ոնց քեզի կզգայր, եթե դու գայր եկեղեցի ու տենայր ես հարբած կանգնած եմ էստե ու չգիտեմ ես իմ ինչ եմ խոսում։ Քեզ լավ չէիր զգա, չէ՞։ Ավելին ասեմ, 10 րոպե, ավելի ամենաշատը 5 րոպեից եկեղեցու մարդ չէր մնա։ Ու հաջորդ շաբաթ էլ մարդ չէր գա, որովհետև կասեին, էդ էլ եկեղեցի է, էդ էլ քահանա է, խմում է։ Ժողովուրդ, չեմ դատում խմողներին։ Ուտողը թող չուտողին չանարգի, չուտողն էլ ուտողին։ Դա կարեմ թողեք բանջարս ուտեմ, ոնց որ Աստծո խոսքն է ասում։ Բայց ես խմելուն դեմ եմ։ Ես դեմ եմ խմելուն ցանկացած ասպարեզում, ցանկացած սֆերայում, կապ չունի, կլինի մարդը եկեղեցու ծառայող, կլինի եկեղեցու այցելու, կլինի ընդհանրապես մարդ, ով որ առաջի անգամ է եկել եկեղեցու։ Երբ որ ինձ հարցնում են խմել կարելի է, թե չէ, ասում եմ չէ։ Սիրելիս, վստահ ասում եմ չէ։ Գիտես խի, որովհետև ես խմել եմ, դրա մեջով անցել եմ, դրա հետևանքների մասին էլ շատ քաջ ծանոթ եմ։ Այն որ ասում է, ինձանով անցել է, ես գիտեմ դրա հետևանքների ինչ է, ու ես ինքս բանակից վերջի անգամ խմել եմ, վերջի անգամ խմել եմ այն ժամանակ, երբ որ բանակից եկել եմ, 20 տարեկան, երիտասարդ բանակից եկել էի, այդ օրը խմեցի, երբ որ հաջորդ օրը մեր ոչ հայերեն բառով ասած օյաղացա ու տեսա իմ խմածի կատարածից հետևանքը, ես այդ օրը որոշեցի, որ ես էլ ընդհանրապես չեմ խմելու։ Ու մինչև այսօր ընդհանրապես չեմ խմել։ Սիրելիս, գիտես, էլ եմ ասում, շատերը կան, շատ եղբայրներ, շատ քույրեր կան, նույնիսկ շեշտում եմ, քույրիկներ, շատ քույրիկներ կան, որ օգտագործում են խմիչ, օգտագործում են ալկոհոլ, չակերտավոր ասելով, թե դեղի համար են անում։ Էլ եմ ասում, դեղի համար խմիչք օգտագործող, օրինակ գինի կամ չգիտեմ կոնյակ դեղի համար խմողը եւ խմողը իրարից տարբերվում են։ Օրինակ իմ անկեղծ, գիտեք, ես խի էի ասում, որ այս շաբաթ պետք է այս մասին խոսամ, ի դեպ ասեմ, մոռացել էի, որ մենք մայիսի 9-ը ոչ թե կիրակի էր, այլ շաբաթ էր, դրա համար անցած ծառայության ասի հաջորդ կիրակի մայիսի 9-ին կգաս եկեղեցի, որ այսօր մենք կարևոր մի հատ բանից ենք խոսալու, խմելուց, ու գիտես, երեկ նայում եմ, ես ոչ մի դեղի համար խմողի չտեսա։ Դու պատկերացնում ես մայիսի 9-ի ժողովուրդը, ասեմ, մինչև գիշերվա ժամը 3-ը մենք այնտեղ ենք ապրում, որ մեզանից հետո սենց անտառ ա սիրուն, ինքը մեքենաների կայանելու տեղը ու սիրուն անտառ ա, ու երևի բոլորը, շատ շատ ժողովուրդ, շենքի շատ ժողովուրդ, այնտեղ դեղի համար ամեկը մի բաժակը տենց երևի խմում էին, էլի, ու մինչև ժամը 3-ը երգում էին։ Այն որ արդեն երգում ա, խմելը արդեն երգում ա։ 6 հոգով 7 երգ էին երգում։ Գիտեք, Առակաց 20-ի 1-ում ինչ ասում։ Ծաղրող է գինին, խռովարար ցիքին, Եւ ամեն ով որ դրանցով մոլորվի, իմաստուն չի լինի։ Ասում է, գինին ծաղրող է, գինի խմողը ծաղրող է, խռովարար է ցկին եւ ամեն ով որ դրանցով մոլորվի, այսինքն ընկնի խմելու հետևից, ընկնի գինու հետևից եւ ուրիշ խմիչքների հետևից, ասում է, այդ մարդիկ իմաստուն չեն եղնի։ Նման այդ մարդը իմաստուն չի եղնի։ Դուք լսել եք եղբայրների, որ ասում են, ես իմ չափը գիտեմ։ Ցավալին ասեմ, բա քույրիկներին լսել եք, որ ասում են, ես իմ չափը գիտեմ։ Ես իմ չափը գիտեմ, ժողովուրդ, սատանայի սուտն է, չափ հասկացողություն չկա, որ ես ու դու կարտանք, հեսա կտենաք, մի հատ տեղ ենք կարտում, որտեղ որ Աստված կոնկրետ պատվիրան է տալի, կոնկրետ խոսում է Մովսեսի համար ու կոնկրետ արգելում է, արգելում է, որ մարդիկ խմեն։ Մի տեղ կա, այն շատ տեղեր կա, ասում է, բա որ դե արգելում են, ինչի Հիսուսը ջուրը գինի սարքեց։ Ինչի Ինչի՞ է Պողոս առաքյալը Տիմոթեուսին ասում, այլևս մի քիչ մինակ ջուր չխմես, այլ մի քիչ է գինի խմի, հա։ Մի քիչ խառնի գինի խմի, որ խառնի խմի, որ առողջականը դզվի, հա, մի քիչ տգարես, որ տգարությունը անցնի։ Ու գիտես, այդ մարդիկ այդ աստվածաշնչյան այդ տեղերը պոգել են, կոնկրետ տեղերը պոգել են ու իրանց խմելը արդարացնում են։ Երբ որ ես նոր էի ապաշխարել, մի վկայություն պատմեմ, երբ որ նոր-նոր ապաշխարել էի, ու ես ի սկզբանե որոշել եմ, որ ես ընդհանրապես չեմ խմելու, մանավանդ որ արդեն կյանքս տվեցի Քրիստոսին ու որոշեցի, որ ես իրան ծառայեմ, ասի Տեր ջան, վստահ եմ, որ քեզի խմած ծառայող կամ ծառայող, ով որ խմելու այդ սերունը քեզի պետք չի։ Ու մի օր եղբայրներիս իմ հարազատների հետ նստած այստեղ Ռուսաստանի Դաշնությունում, էլի տոներ, չեմ հիշում, էլի երևի թե էլի մայիսին էր, թե ինչ, էլի ինչ տոներ, ինչ որ առիթ էր, ու բոլորը նստած խմում էին, ու իմ հարազատները, իմ շատ մոտիկ հարազատները ինձ, ես ամենափոքրն էի տարիքով, ինձ ծաղրում էին, ասում էին, այ մարդ, դե մի խմեք, էլի խմում եք, արդեն ինչ հասավ, խոսում եք, կռիվ եք անում։ Մեկ իմ եղբայրներից մեկը ասավ, դե որ այդքան ուժեղ ես կամ այդքան հավատացյալ ես, ուրեմն աղոթի թող ես արաղը, թող ես օղին ջուր դառնա, մենք էլ չենք խմի։ Ու այդ ժամանակ ձեն տվեցին, ասին դուրս եկեք, որովհետև սալյուտները խփում են, հրավառություն պետք է եղնի։ Ժողովուրդ, հավատքս այդքան չի երիկում, չէր երիկում, բայց ուղեղս աշխատում էր։ Գիտեք ինչ եմ արել, բոլոր օղիները դատարկել եմ, բոլոր օղիների մեջ ջուր եմ լցրել, փակած օղիները դրել եմ խալածելնիկը, սառնարանը, մնացածը սեղանին, ու բոլորը հետ եկան, ու ընդամենը մի հոգու բաժակի, մի բաժակի մեջ էր մնացել, որ օղի էր մնացել, ինքը չէր հասցրել խմեր։ Ու երբ որ եկան արդեն, դե լցրեք, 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 խմենք, որ խմեցին, այս մի հոգին սենց իրականում այդ արաղի հետևանքները սենց դեմքի վրա երևաց, հա, սենց գերբնական հաճույքը, որ մարդը խմում է ու գերբնական հաճույքը դեմքի վրա երևում է, մնացածը որ խմեցին ու նայեցին ինձ, ես էլ այնքան լուրջ եմ։ Ու այս բարեկամս ասավ, ինչ եք սառած նայում, մի հատ էլ լցրեք խմենք, եւ երկրորդը լցրեցին, ոչ մեկ ձեն չի անում ինձանից սկսած։ Երբ որ երկրորդն է խմեցին, արդեն այս բարեկամս, որ լավ խմած էր, օյաղացավ։ Ասավ, կարող է աղոթել ես։ Ասի, հավատքս այդքան չերիկեց, բայց ֆայմս այդքան երիկել է։ Ժողովուրդ, ասեմ ավելին, վերջացավ այդ օրվանից իրանց խմելը։ Այդ օրվանից իրանց խմելը վերջացավ։ Ոչ թե իրանք էլ ընդհանրապես չխմեցին, կներեք, այդ օրը իրանց խմելը վերջացավ։ Բոլորը հասկացան, որ անիմաստ է իմ հետ ինչ որ այդ թեմայով սպորվելը։ Եթե հավատքս էլ չհերիկի, ուղեղս աշխատում է։ Իսկ գիտես ում ուղեղն է աշխատում։ Սթափ դադուղ մարդու։ Հարբած մարդու ուղեղը չի աշխատում։ Կներես, որ սենց եմ ասում։ Հարբած մարդը լրիվ ուրիշ բան է ուզում։ Եփեսացիս 5:18։ Եւ մի հարբեք գինով, որ նրանում անառակություն կա, այլ լցվեցեք հոգով։ Մի հարբեք գինով, որ նրանում անառակություն կա։ Այստեղ փակագծերը չեմ բացի, որ հեսա մի քիչ ներքև իջնենք, կբացեմ փակագծերը։ Գիտես, մարդը որ խմում է, ուրիշ բաներ է ուզում, արդեն որ խմում է, ուզում է երգի։ Մի հատ հին մուլտիկ կա, շատ հին սովետական մուլտ է, ես հիշում եմ մեր վաստակավոր դերասաններից մեկի ձայնն է այդ մուլտի մեջ, որ գայլը սոված գալիս է, գայլին կերակրում են, լավ ուտում ու խմում է ու մի հատ սենց բան ասում, «Շաս պայու»։ Էսա կերգեմ, խմած մարդ ուզում է երգի։ Գիտես, նման է մարդկանց, որ իրանք լուրջ ժամանակ, որ նայես երբևիցե իրանց ոչ մի բան թույլ չեն տա, բայց հենց որ սկսում են խմել, ինչ որ մի բան փոխվում է։ Նույնը ես եմ եղել, ժողովուրդ, որ ինձ սպանեին, բաներ կար, որ ինձ երբեք թույլ չէի տա, բայց երբ որ ես խմել էի, այդ ժամանակ, ասեմ, խմելու երկար փորձ չունեմ, ես երկար կյանք չեմ ապրել խմելու հետ կապված, ասեմ, 20 տարեկանս եղել է վերջի տարին, որ ես խմել եմ։ Ու գիտեք, երբ որ խմել եմ, ինչ որ մի բան փոխվել է, հետո ես իմ արածից ամաչել եմ։ Ու գիտես, անկեղծ Աստծուն փառք եմ տալիս հայերեն այդ բառը դնողի համար, որ դրել է ոգելից խմիչք։ Երբ որ դու լցվում ես այդ չար ոգիներով ու անում ես այն, ինչը որ երբեք դու լուրջ ստապ ժամանակ չէիր անի։ Դրա համար ասում եմ, հերիք է խմեք, ժողովուրդ ջան, հերիք է։ Մեր խոսքի վերնագիրն է, քարոզի վերնագիրն է, հերիք է խմես, հերիք է։ Շատ ամուսինների, զույգերի հետ խոսում եմ ու իրանց բաժանության պատճառը, գիտես, պատճառներից մեկը ավելի շատ խմելն է։ Սաղորը խմում է, սաղորը խմում է, սաղորը խմում է։ Էս ազգի մոտ սենց մի հատ արտահայտություն կա։ Հա, ասում է, ով չի խմում, բոլորն է խմում են։ Ասում մի հատ խնդիր ունի, խմում է, բայց դե հիմա ով չի խմում, բոլորն է խմում են։ Ասում եմ, ես չեմ խմում։ Եկեղեցու իմ կողքի ծառայողները, հուսով եմ, չեն խմում։ Եկեղեցու եղբայրները, հուսով եմ, չեն խմում։ Գիտես խի եմ ասում հուսով եմ, որովհետև մենակ իմ տեղն եմ պատասխան տալի։ Ու ես ուզում եմ, որ դու էլ քո տեղը պատասխան տաս ու ասես, ես չեմ խմում։ Ես ուխտ եմ արել Աստծու առաջ, որ ես էլ չեմ խմելու։ Թե մինչև այդ խմել եմ, բայց հիմա էլ չեմ խմելու։ Սելիս մարդը, որ ասում է, դե մի քիչ չափ կա, մի քիչ չափի մեջ եմ խմում։ Գիտես, մարդիկ, որ ասում են, ես չեմ խմելու, ես իմ չափը գիտեմ, ես ընդհանրապես էլ չեմ խմում, ուզում եմ քեզ մի հատ բան ասեմ։ Որ պետավտոտեսուչը քեզի խմած կանգնեցնի, ի՞նչ է անելու։ Գիտես ինչ է անելու, վարորդական իրավունքից զրկելու է։ Ունտեղ չափը կապ չունի։ Ասեմ, որ չգիտես ինչ ասում են, եթե դու այսքան միլիգրամ ես խմել, կամ եսիմ այսքան ես խմել, դա թույլատրելի է։ Ես մի օր այս խոսքը պատրաստելու ժամանակ մի օր բարձր պաշտոնյա մարդու հետ, ով որ այդ ոլորտի մարդ է, իրան հարցրեցի, ասեցի, այս միլիգրամները որ թողել եք, ինչի համար եք թողել։ Ասավ, գիտեք հետաքրքիր ինչն է։ Մենք էդի թողել ենք գիտակցելով, որ մարդը կարա առողջական խնդիր ունենա, օրինակ խմի վալիդոլ, ինչ որ դեղահաբեր խմի, այդ դեղահաբերը, ասում է, ալկոհոլային ինչ որ չափեր ցույց են տալիս, բայց ասում է, բա կապ չունի, եթե նույնիսկ, ասում է, մի բաժակ գինի կամ կոնյակ կամ գարեջուր խմած եղնի, մի բաժակ, ասում է, որ կարենանք փաստենք, վարորդական իրավունքից զրկելու ենք։ Ու մարդը վերցել, ասում է, դե քանի որ պետավտոտեսուչը մեզի թույլ է տալիս, մենք այսքան խմում ենք։ Ուզում եմ քեզի մի հատ բան ասեմ, եթե պետավտոտեսուչը քեզի թույլ տա, դու խմես ու քեզի վարորդական իրավունքից չզրկի, բայց եթե դու խմես, երկինքը քեզանից, քեզ օծությունից զրկելու է։ Երկինքը քեզ օծությունից զրկելու է։ Եվ ոնց որ դու քո երեխուն չես տանի հարբած բժշկի մոտ, որպեսզի վիրահատություն անի, հիմա դու պատկերացրու, ինչ որ մեկին բերում են ծանր, դիվահարված խնդիր ունեցող բերում են, որ մեկը, որ արդեն իսկ լցվել է այդ ոգելից խմիչքներով, որ այդ մարդու համար աղոթի, որ ազատագրվի այդ մարդը։ Է մեկը եղնի այդ խմած քահանայի համար աղոթի, որ ինքը լրջանա։ Հալելույա։ Դու ինչ որ բան ստանում ես։ Խմիչքը կզրկի քեզ երկնքից, սիրելիս։ Հիմա տեսեք ինչ եմ ասում, ինչ տեղ է ասում, Առաջի Կորինթացիս 6:9։ Կամ միթե չգիտեք, որ անիրավները Աստծո արքայությունը չեն ժառանգիլ։ Մի խաբվեք։ Ոչ պոռնիկներ, ոչ կռապաշտներ, ոչ շնացողներ, ոչ իգացողներ, ոչ արյուագետներ, ոչ գողեր, ոչ ագաներ, ոչ արբեցողներ, ոչ նախատողներ եւ ոչ էլ հափշտակողներ Աստծո արքայությունը չեն ժառանգի։ Աստծո արքայությունը չեն ժառանգի։ Այնքան լավ մարդ է, այնքան լավ մարդ է, խմեց չզարթնավ, հիմա երևի երկնքում է, չեմ կարող ասեմ, Տերը գիտի։ Բայց այստեղ հստակ Աստվածաշունչը ասում է, արբեցողները Աստծո արքայությունը չեն ժառանգի։ Այ մարդ, ես չեմ ասում, Ես չեմ ասում, Աստծո խոսքն է ասում, Աստվածաշնչից եմ կարդում, Աստծո խոսքից դուրս բան չեմ ասում։ Տեսեք ինչ ասում Առակացի 31-ի 4-ը։ Ով Լեմուել, թագավորի բանը չէ, թագավորների բանը չէ գինի խմելը, եւ ոչ էլ իշխաններին, թե ուր է օղին։ Եթե ոչ, կխմեն եւ կմոռանան օրենքը եւ կծռեն ամեն տառապալի դատը։ Սելուս, ուզում եմ քեզ մի հատ բան հարցնեմ։ Աստծո որդիները աշխարհի թագավորներից լավն են, թե չէ։ Աստծո որդիները աշխարհի թագավորներից լավն են։ Հիմա գիտես, երբ որ Աստծո որդիները, երբ որ խոսում է, որ թագավորներին ու իշխաններին վայել չի, որ իրանք խմեն, թագավորներին ու իշխաններին վայել չի, որ հարցնեն, բա արաղն ուր է, այս սեղանի վրա արաղ չկա, առավել եւս Աստծո որդիներին։ Գիտես Աստծո որդիների համար ինչ է ասում Եսայա 28։ Եսայա 28-ում է։ Տեսեք ինչ է ասում։ 28-ի 7-րդ խոսքից։ Բայց սրանք էլ են գինովը մոլորված եւ խոտորված են ցկիովը, քահանաներ եւ մարգարեն, քահանան եւ մարգարեն մոլորված են ցկիով, կուլ են գնացել գինիի մեջ, ցկիով խոտորվել են, մոլորվել են տեսիլքի մեջ, դանդաչում են դատաստանումը, որովհետեւ բոլոր սեղանները լիքն են պիղծ փխսվածքով, այլևս տեղ չի մնացել։ Դուք պատկերացնում եք, Աստվածաշունչը, Աստծո մարգարեն ինչ է խոսում քահանաների ու մարգարեների մասին, ասում են մարդիկ, ովքեր որ խմել են, խմում են, մոլորված են, մոլորվել են ու իրանք իրանց տեսիլքների մեջ էլ են մոլորվել։ Մի հատ բան ասեմ, խմած մարդու աչքին ինչ ասես երևում է։ Խմած մարդու աչքին ինչ ասես երևում է։ Երբ որ Աստված Երեմիային բան էր ցույց տալի, հարցնում էր. «Երեմիա, ինչ ես տենում»։ Երեմիա, ինչ ես տենում։ Ասում է. «Մի հատ գավազան եմ տենում»։ Ասում է. «Հա, ճիշտ ես տենում, դրանով պետք է իշխեմ, որ իմ այն ինչը որ խոսացել եմ կատարվի»։ Բա հիմա ինչ ես տենում։ Հիմա էլ մի հատ եռացող կաթսա եմ տենում, որի բերանը հյուսիսի կողմն է։ Հա, ճիշտ ես տենում, հյուսիսից պետք է փորձանքը գա ժողովրդի վրա։ Պատկերացրու, խմած քահանայի աչքին ինչ ասես երևում է։ Մեկը կհելնի ու կասի. «Բա չեք իմացել, Աստված ինձ բան ցույց տվեց»։ Աստված ցույց չի տվել, է, խմել ես, աչքիդ ինչ ասես երևում է։ Ու այստեղ ասում է, որովհետև բոլոր սեղանները լիքն են պիղծ փխսվածքովը։ Նոր հիմնականում այդ բաները նոր տարվան ա եղնում կամ հարսանիքներին, որ մարդիկ, ովքեր որ ասում են՝ «Ես իմ չափը գիտեմ», մեկ այդ մարդուն տենում ես, հայերեն եմ ասում, գլուխը աղցանի մեջ դրած քնած։ Գլուխը դրած աղցանի, մայրաքաղաքային աղցանի մեջ դրած քնած։ Հալելույա։ Գլուխը դրած մայրաքաղաքային աղցանի մեջ քնած, ասում է, սեղաններին տեղ չի մնացել, այդ պիղծ բաներին էլ տեղ չի մնացել, լիքն ա, լցված ա։ Սիրելիս, աշխարհը քեզի, էլ եմ ասում, ամեն բան կարա տա։ Ես մի խոսք ունեմ, այդ խոսքը շատ եմ օգտագործում։ Այս աշխարհը նման ա անպիտան բարմենի, որի նպատակն ա քեզի այսենց լցնի, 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 լցնի ու թունավոր ինքը կարա լսի, հա, էս ինչ ա, հա, լսում ա, սենց դեմդ սրբում ա, դու նույնիսկ կներես, հա, որ տենց եմ ասում, մարդ, ով որ խմում ա, հետ ա տալիս, փխսում ա այդ սեղանի վրա, բայց բարմենը սենց սիրուն սրբում ա, նպատակը գիտես ինչն ա, մի 50 է լցնի, մի 50 է լցնի, մի 50 է լցնի, որպեսզի քեզի թունավորի, որովհետև այս աշխարհին սթափ, դատող քահանաներ, ովքեր որ Աստծուց իշխանություն ունեն, պետք չի։ Այս աշխարհին պետք չի, բայց Աստծուն դու սթափ ես պետք։ Հալելույա։ Դու ինչ որ բան ստանում ես։ Հիմա տեսեք Աստված ինչ է ասում։ Թվոց 6-րդ գլուխ առաջին խոսքից։ Եւ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. «Խոսիր Իսրայելի որդկանց հետ եւ ասիր նրանց»։ Ուզում եմ կանգ առնենք այստեղ։ Նայեք ինչ ասում։ Խոսիր Իսրայելի որդկանց հետ եւ ասիր նրանց. Եթե մի մարդ կամ մի կին ուխտավոր ուխտ անե իր անձը Եհովային ուխտելու համար, նա գինուց եւ ցկից պիտի զգուշանա։ Ռուսերենում գրած է՝ воздержаться, հեռու պետք է մնա, հետ պետք է պահի իրան։ Գինու քածախ չխմե եւ բնավ խաղողի օշական չխմե եւ խաղողի կամ չամիչ չուտե։ Բնավ գիտես ինչ է նշանակում։ Բոլորովին, բացարձակ։ Ռուսերեն թարգմանության մեջ գրած է, որ ընդհանրապես պետք է հեռու մնա խմիչքից։ Մարդ, ով որ իր կյանքը ուխտում է Աստծուն, որ ուզում է Տիրոջ հետ ապրի։ Ես, սիրելիս, որ եկել եմ Հիսուսին ընդունել եմ որպես Տեր ու Փրկիչ, ես իմ կյանքով ուխտ եմ արել Աստծու առաջ։ Ես չգիտեմ մարդիկ որտեղից են վերցնում, որ իրանց խմելը արդարացնում են, որ 50 գրամ, 100 գրամ կարելի է։ Ժողովուրդ ջան, չի կարելի։ Ուզում ես, մարդ ով որ ուզում է խմի, ինքն է Աստծու առաջ պատասխան տալու։ Ես իր տեղը պատասխան չեմ տալի, որտեւ մեր եկեղեցին խմել չի քարոզում, ոչ էլ խմել կարելի չի, ոչ էլ խմելը կարելի է չի քարոզում։ Ես կոնկրետ դեմ եմ խմելուն։ Ու այս ինչը որ ասում եմ, հիմնված եմ ասում, հիմնված լինելով Աստծո խոսքի վրա, ինչ որ մեկի կարծիքը չեմ ասում։ Սա այն է, ինչ որ Աստվածաշունչն է ասում, ու այն է, ինչը որ ես ապրում եմ։ Գիտես, այն ես եկեղեցի եմ գալիս, այ որ դառնամ ծառայող, պետքա չխմեմ։ Ժողովուրդ, երկու տեղ կարդամ Տիտոսի ու Տիմոթեոսի։ Տեսեք ինչ է ասում ծառայողների։ Հեսա կասես էդի եպիսկոպոսների մասին է, սիրելիս, էդի Աստծո զավակների մասին է, ոչ միայն եպիսկոպոսների։ Բայց եպիսկոպոսը պետք է անարատ լինի։ Առաջին Տիմոթեոս 3-րդ գլուխ 2-րդ, 3-րդ խոսքերը։ Բայց եպիսկոպոսը պետք է անարատ լինի։ Մեկ կնկա մարդ, զգաստ, խոհեմ, պարկեշտ, հյուրասեր, սովորացնելու համար, ոչ գինեմոլ, ոչ զարկող, ոչ այլ հանդարտ, ներողություն, այլ հանդարտ, կռիվ չանող, ոչ արծաթասեր։ Բայց ասում է պետք է խմող չեղնի, գինեմոլ չեղնի։ Ադե մենք գինեմոլ չենք, մի 50 գրամ, դե նոր տարի է, հիմա շնորհավորենք, հիմա Սուրբ Ծնունդին, Քրիստոսի ծնունդին 50 գրամ չխմենք, չէ, մի խմի։ Որովհետև դրանով կանգ չես առնելու։ Այդ 50-ով կանգ չես առնելու։ Սելիս ես չեմ տեսել 50 գրամ խմող ու կանգ առնող։ Հա դե 50 խմել եմ, հələ լրիվ տրեզվ եմ։ Ու դե կողքից մեկը ասում է, հա, հա, ճիշտ է ասում, ինքը որ խմում է, ինքը միշտ իրա վրա չի ազդում։ Իրա վրա չի ազդում։ Է, եթե դու սովորական գայշնիկին չես կարա համոզես, որ այդ խմիչքը քո վրա չի ազդում, երկնքին, Աստծուն կարաս համոզես, չես կարա։ Ինձ արի ասա, գիտես, ես խմում եմ, ին վրա չի ազդում։ Քո գործն է։ Նույնը ասում է Տիտոսի 1:7-ում, որովհետև եպիսկոպոսը պետք է անարատ լինի ինչպես Աստծո տնտես, ոչ հանդուգն, ոչ բարկացող, ոչ գինեմոլ, ոչ զարկով, ոչ պիղծ շահ սիրող։ Դուք պատկերացրեք, մի քանի բան է ասում կարևոր, ու որից մեկ ասում է ոչ գինեմոլ, հանկարծ խմող չեղնի։ Այ որ դու որոշես դառնաս, այ որ որոշեմ դառնամ եպիսկոպոս, խմելս կթարգեմ։ Այստեղ մի հատ բառ կա, կներեք այդ բառի համար, ասում է տեխնոլոգիա։ Որոշեցի արդեն դառնամ ծառայող, վсё, խմելը թարգել եմ, արդեն տեսեք ինչ սթափ եմ։ Ծիծաղելու ա ուղղակի։ Իսկ իմ ամենասիրած տեղերից մեկը գիտես որն է։ Խմիչքի հետ կապված որ ասում է։ Առակացի 23-րդ գլուխը։ Վայ այնքան եմ այս տեղը սիրում, ժողովուրդ։ Այնքան եմ ես տեղը սիրում։ Տեսեք ինչ է ասում։ Մի նայիր գինին, որ կարմիր է տալիս, որ բաժակի մեջ աչքով է անում, որ ուղիղ-ուղիղ ինքն իրեն գնում է։ Ասում է՝ մի նայիր գինուն, հայրն է, նե ասում, այնքանը ոնց որ հատուկ հայերի համար, գինի սիրողների համար գրած է, հալա էս բաժակին նայ, հələ նայել ես գինին ոնց անձի աչքով տալի։ Հենց այդ կոնկրետ գրած, ասում է՝ մի նայ այդ գինուն, որ կարմիր է, որ բաժակի մեջ է, քեզի աչքով է տալու։ Գիտեք հետաքրքիրն ինչն է։ Այս խոսքը հազարավոր տարիներ առաջ է գրած, հազարավոր, հենց այսօրվա համար, հենց մեր հայ ազգի համար, հենց գինի խմողների համար, չեմ ասում իմ ու քո համար, որովհետև ես համոզված, ավել ճիշտ, ես կարծում եմ, ուզում եմ, ցանկանում եմ, հա, որ վստահ եղնեմ, որ ես ու դու գինի չենք խմում։ Համենայն դեպս ես չեմ խմում, ուզում եմ հավատամ, որ դու էլ։ Ասում մի նայ դրան, որ ասում նայում ես աչքով է տալիս։ Դրանից հետո տեսեք հետևանք ունի։ Մի բաժակի մասին աստեղ։ Մի նայ, ասում, որ բաժակի մեջ, բաժակների չէ, բաժակի մեջ, քեզ աչքով է տայի։ Նա, տես ինչ ասում, նա վերջը օծի պես կկծե եւ իժի պես կծակե։ Վերջը օծի պես, գիտես ինչ է նշանակում, վերջը կյանքդ կթունավորի։ Վերջը գինին, այն քեզ աչքով անող գինին, այն սենց կարմիր, որ նայում ես, քեֆդ գալիս է, թթվաշ, մարխոշ, չգիտեմ ոնց ուզում ես ասա, այն որ խմում ես, հաճույք ես ստանում այդ բան, ասում է վերջը, դրա վերջը գիտես որն է, օծի պես կծելու է, իժի պես ծագելու, կյանքդ թունավորելու է։ Հիմա տեսեք ինչ հետաքրքիր բան է։ Աչքերդ օտար կնիկներին կնայե եւ սիրտդ ծուրմուռ բաներ կխոսեն։ Յա։ Ես դենց չեմ, ես որ խմում եմ, գնում քնում եմ։ Հալելույա։ Ես չեմ ասում, ժողովուրդ, Աստծո խոսքն է ասում։ Ասում է, որ խմում ես, դեսուդեն գնալդ գալիս է արդեն, մոռանում ես, որ ամուսնացած ես։ Արդեն անկապ կներես, որ սենց եմ ասում, խմող մարդը, անկապ, ստեղ տենց է գրած, ծուրմուռ բաներ է խոսում սիրտդ, ծուրմուռ բաներ է խոսում։ Եվ ծովի մեջ քնողների նման կլինես։ Եվ կամայի մեջ քնողի նման։ Հիմա գալիս է այստեղ մի հատ կարևոր բան։ Հանկարծ չդնեք այդ խոսքը, մինչև չկարտամ։ Մի հատ կարևոր բան է գալիս խմած մարդու համար։ Հələ տեսեք արդիական, հա։ Հələ տեսեք այսօրվա համար, հա։ Կասես 35 խոսքը։ Ինձ ծեծել են, բայց չեմ զգացել։ Ինձ զարկել են, բայց չեմ իմացել։ Այ մարդ, էս կոբուդը վր էս ուր տեղից է։ Էս քիտս խի ա ջարդած։ Էս ինչ ա եղել, ասում է, կասես ինձի ծեծել են, զարկել են, բայց չեմ զգացել։ Ինձ ծեծել են, բայց չեմ զգացել, ինձ զարկել են, բայց չեմ իմացել, չիմացա ով զարկեց։ Մեկը աչքերիցս մի հատ բոց թռավ, բայց այդենց է չիմացա ով էր։ Շարունակությունը ցավալի է։ Երբ եմ սթափվելու, նրան դարձյալ պիտի որոնեմ։ Երբ լրջնամ, որ վազեմ, երթամ մի բաժակ սենց վերցնեմ։ Գիտես ինչին է նման։ Այն որ ելնում ես, գլուխը սենց, այն խմողների համար եմ ասում, քեզ չեմ ասում։ Վայ, գլուխս ցավում է, մի 50 գրամ պախմել եղնեմ։ Մի հատ սենց ձեռը դողալով մարդու գնում է, ման է գալիս, որ մի 50 գրամ խմեմ։ Զարթնում ես, ասում ես, սթափվում ես, նրան ես որոնում։ Հիմա ուզում եմ հարցնեմ, Աստծո զավակներին էսի վայել է, որ ասում եմ Աստծո զավակներին, համ եղբայրներին ի նկատի ունեմ, համ քույրերին։ Մի օր քույրերից մեկը, հիմա էլ եկեղեցում չի, վիրավորվավ։ Ահագին տարիներ առաջ քույրիկներից մեկը գնացել էր ծնունդ ու հումոր արեցի, ասեցի հանկարծ չխմես։ Չէ, հովիվ ջան, ես ինչ խմել։ Ու որ խմել է ժողովուրդ, մոռացել է, որ ուղիղ եթերոր մտնում է, մենակ խմողները չեն տենում, բոլորն են տենում։ Ուղիղ եթեր ա մտե ու խմում ա, ու երգում ա։ Դոլյա Վառավսկայա։ Հիմա ես ու դու ծիծաղում ենք, բայց երկինքը ողբում ա, որ սատանեն կարա այտենց մի բաժակ գինով մարդուն մոլորության մեջ գցի, մարդուն կործանի, որ հարբեցող մարդը երկինքի արքայությունը դենց էլ չժառանգի։ Քույրիկներին եմ կոչ անում, չեմ ասում գնացեք տունը բունտ արեք, կռիվ արեք, որ ասում եք հերիք ա խմեք, հետևողական եղեք, որ չխմեն։ Այս աշխարհում չկա տենց մարդ արարած, կապ չունի, տեսեք, առանց բացառության եմ ասում, չկա տենց մարդ արարած, որի համար կամ որի պատճառով, որ ես մեր տուն խմիչք դնեմ սեղանին։ Իմ ուխտը Աստծո առաջ շատ ավելի թանկ է, քան ցանկացած մարդուն, մարդու համար մոտ լավ մարդ ձևանալը։ Դե խնամիները գալիս են, խնամիները խմող մարդ են։ Ես ոնց կարամ խնամիների համար արաղ չդնեմ, գինի չդնեմ։ Դու քո որոշումն է։ Խնամի կգա։ Ես տղա ունեմ ամուսնացնելու։ Հուսով եմ մի 20 տարուց։ Ժողովուրդ, ես եմ չէ որոշում։ Եթե ես որոշել եմ սուրբ ապրեմ, ում եմ բան ցույց տալի։ Ես Աստծո առաջ պետք է սուրբ եղնեմ։ Խնամիների առաջ լավամարդ մի եղեք, Աստծո առաջ սուրբ մնացեք։ Հալելույա։ Ես խմում եմ, դու ինչ ես կյանքից հասկանում։ Մի օր մի հատ եղբայր էր ինձ ասում, դու կյանքից ինչ ես հասկանում։ Դու կյանքից հեռու մարդ ես։ Ուզում եմ պատասխանեմ Հովև Արտուրի խոսքերով։ Հովև Արտուրին հարցնում են, հավատացյալները կյանքը չեն սիրում, Հովև Արտուրը ասում է, հավատացյալները կյանքը այնքան են սիրում, դրա համար որոշել են հավիտյան ապրեն։ Հալելույա։ Երբ որ մարդը խմում է ու իրան թվում է, թե ինքը կյանք անում, ուզում եմ այդ մարդուն ասեմ, դու երբ որ խմած նստած ես ու քեզ թվում է, թե դու կյանքն ես վայելում, այդ կյանքը կողքովդ գնում է, որտեւ այդ կյանքի անունն է Հիսուս Քրիստոս։ Իսկ Աստված տենց բաների մեջ չկա։ Հալելույա։ Հալելույա։ Ինչքան քաղցր է մեր Աստծո ներկայությունը, ամեն։ Որ օրինակներով ու վկայություններով խոսում եմ, մարդիկ կան, ասում են, հա դե ով է սաղ որ չգիտեմ, մեկ ԴՏՊ-ից է խոսում, մեկ չգիտեմ, ոստիկաններից, մեկ, ես կյանքից եմ խոսում, ժողովուրդ։ Ու հենց այդ կյանքը, որից որ ես խոսում եմ, Քրիստոսի մասին եմ վկայում։ Տիրոջ գործերի մասին եմ վկայում։ Ու այդ օրինակները, որ բերում եմ, ավելի հասկանալի լինելու համար եմ ասում։ Երբ որ Հիսուսը առակներով խոսում էր, չէին հասկանում, բայց հետո առակները բացում էր։ Առակներով մարդը ավելի հեշտ հետաքրքիր է հասկանում, հա, օրինակներով հասկանում։ Երբ որ իմ երեխուն հարցնում եմ մեկին գումարած մեկ, ինքը այսպես դեմքիս ա նայում։ Բայց երբ որ վերցնում եմ ինչ-որ բան, ասում եմ, էս մեկը քոնն է, էս մեկը իմն է, այս էլ որ տալիս եմ քեզ, դու քանի հատ ունես, ասում է երկու հատ։ Իր համար հասկանալի է։ Դրա համար վկայություններով եմ ասում։ Աստվածաշունչն էլ է ասում, որ ես ու դու հաղթում ենք Քրիստոսի արյունով ու մեր վկայությունով։ Ամեն։ Հալելույա։ Ես չեմ ուզում, որ երկինքը մի բաժակ գինու համար, այն աչքով անող գինու համար օծությունից զրկի, իշխանությունից զրկի։ Եթե աշխարհը, սիրելիս, մի հատ կարևոր բան ասեմ, եթե աշխարհը խմածի ձեռը զենք կտա, ապա երկինքը խմած մարդու ձեռը իշխանություն չի տա։ Եթե աշխարհը խմածի ձեռը զենք կտա, խմծնի ու կասի գնա, вообще դու գնա, դու ես, դու սենց, սենց, աշխարհը դրա վարպետն է, բայց ուզում եմ իմանաս, երկինքը խմած մարդուն իշխանություն չի տա։ Խմած մարդու ձեռնոր իշխանություն տաս, կավիրի, կավիրի, ուղղակի կավիրի։ Դու ինչ որ բան ստանում ես։ Հալելույա։ Գնա այդ խմող ընկերոջդ ասա, հերիք ա խմես, հերիք ա։ Ասա, հիմա վստահ եմ ասում, որ հերիք ա խմես, որովհետև Աստվածաշունչը ասում է, հարբեցող մարդը երկնքի արքայություն չի ժառանգի։ Մի հատ լավ բան չկար գրած էս հարբեցող խմող մարդու համար, ժողովուրդ։ Որ խմելը լավ բան եղներ, Աստվածաշունչում գրված կեղներ, որ երանի հարբեցողներին, որ նրանցն է երկնքի արքայությունը։ Բայց այդպես չի գրած, հակառակն է գրած։ Գրած է հարբեցողները երկնքի արքայություն չեն մտնի։ Երանելիների ցանկը, որ կարդաս խմած մարդու մասին, ոչ մի բան չկա, խմող մարդու մասին է չկա։ Հանկարծ չասես, չափի մեջ, չափի, այնտեղ հարբելու մասին ա գրած, բայց ես 2-3 բաժակ խմում եմ, ես չեմ հարբում։ Ստեղ գրված ա, որ մարդը ժողովողում, ներողություն, թվոցում ասում ա, որ մարդը, ով որ որոշել ա իր կյանքը ուխտ անի Աստծու հետ, կին թե տղամարդ, պետք ա գինուց, ցկից հեռանա։ Հայերենում գրված ա զգուշանա, ռուսերենում воздержаться, զուսպ մնա, հեռու մնա, հեռու։ Արի ոտի կանգնենք։ Երեկ մի եղբոր հետ եմ խոսում խմելու մասին։ Մի եղբոր հետ եմ խոսում խմելու մասին ու խոսում եմ, ինձ հրավիրել էր մի տեղ, ես երեկ հանդիպման էի գնացել ու հրավիրել էր մի տեղ ու մենք իրար հետ մի քիչ շփվեցինք ու ասում է սեղան եմ պատրաստել էլի քո համար, չգիտեմ, սենց ես իմ ինչ թանկանոց խմիչքներ, գին, ասում է ես գիտեմ որ դուք կոնյակ եւ օղի չեք խմում, բայց հո գինի չունեմ։ Ասի լուրջ ես ասում։ Ասես գինին կվերցնեմ, ասավ լուրջ, ասի հա, կակրաս, կեպեմ, սպիրտը մեջից գելնի, մի քիչ էլ ասի շաքարավազ կլցնեմ ու հաղորդության գինի կբաժնեմ ժողովրդին։ Սենց նայում, հիմա չի հասկանում, ես լուրջ եմ ասում, թե ծաղրում եմ։ Ասեմ ժողովուրդ, ուզում եմ քեզի մի հատ բան ասեմ։ Երբ որ դու իմ ձեռը գինու շիշ ես տենում, ես չեմ տանում խմելու, ես տանում եմ եփելու։ Մի հատ վկայություն պատմեմ ու հավարտենք։ Ղրիմում ծառայության ենք, սրանից երևի 4 տարի, 5 տարի առաջ, 5 տարի առաջ Ղրիմում եկեղեցի ենք սկսել, ծառայության ենք, ու կինս, ես գնացել եմ խանութ, կինս ինձ գրում է, կար պանիր կբերես, ասում եմ լավ, մեկը ասում է, մեկը մի հատ քաղցր բան էլի, պլիտկա, ասում եմ լավ, մի հատ է պլիտկա եմ առնում, ելնելուց ասում է, հաջորդ շաբաթ էլ հաղորդություն պետք է ունենանք, տունը մի շիշ գինի կա եփած, բայց մի շիշը քիչ է, մի հատ է եկալ, ասում եմ լավ, հիմա ուզում եմ դու պատկերացնես, ես գինու շիշը ձեռս, գինին շշով, պանիրը ու այդ պլիտկեն, ոնց որ խմիչքը իր զակուսկով, ու ես մոտենում եմ կասա, որ պետքա Անցնեմ ու եղբայրներից մեկն էլ իմ հետ է, մեր եկեղեցու եղբայրներից մեկը իմ հետ է, ու այս քույրիկի աչքը խնդիր ունի, աչքը խնդիր ունի, ու ասենց նայում եմ իրան, ասում եմ ձեր աչքը ցավում է, հա, բան, ասում է, հա, մի քիչ խնդիր ունեմ, ասում եմ թույլ կդաս քո համար աղոթեմ։ Ու այս քույրը նայում է ինձի, գինին ձեռը քահանա։ Այս եղբայր ասում է, մի րոպե ներողություն, ասում է, հովիվ ջան, ասում է, ձեռը գինի կա, պլիտկա կա ու պանիր, ասում եմ, հա հետո ինչ, ասում է, այսի խմիչքն է, Ղրիմի խմիչքն է իրա զակուսկով։ Ասում եմ, այ քեզ հետաքրքիր զուգադիպություն, ասեմ, դե էսի, ասում է, դե դուր, ես վերցնում եմ, յուղով օծում եմ ու քուրիկի համար աղոթում ու քուրիկը գիտեք, հետո զանգում վկայում է։ Ասում է, գիտեք, ասում է, ես զարմացա ու ինքը պատմում է հետո։ Հետո է պատմում։ Ասեմ, Ղրիմը այդքան եսիմ ինչ Սիմֆերոպոլ այդքան մեծ քաղաք չի էլի։ Հիմնականում բոլոր հոգևորները իրար ճանաչում են, հավատացյալները, կապ չունի որ եկեղեցուց են։ Ու վկայության համար պատմում են, ասում են, մի հատ քահանա է եկել խմիչքով, աղոթել է ու Աստված հրաշք արել։ Ուզում եմ, ու ես հետո ասեցի, դենց չի եղել, ժողովուրդ։ Աստված հարբեցող քահանայի միջոցով հրաշք չի արել։ Աստված հաղորդության համար գինի առած քահանայի միջոցով արել։ Էդի լրիվ տարբեր բաներ են։ Դրա համար քեզ ասում եմ, որ հանկարծ իմ ձեռը գինու շիշ տնաս, իմացի, որ հաղորդության համար եմ առել։ Էն էլ այն դեպքում, երբ որ գինը ստեղ չի եղնում։ Անցած շաբաթ, երբ որ ձեռս դուրս եմ գալիս խանութից, ասում եմ, ինչ հետաքրքիր է, հիմա մեկը տենա, որ հովիվը երկու շիշ գինի ձեռը, երկու շիշ գինի ձեռը գնում ա տուն։ Ասեմ, կամերաներ կան, որ գոնե նայեն, դատան, ֆիքսեն, որ ասեն, էսի հաղորդության գինի է։ Ժողովուրդ, մենք գինի մենակ խմում ենք հաղորդության ժամանակ, էն էլ եռացրած, որի մեջ որ սպիրտ, ալկոհոլ, ոգելից ոչ մի բան չկա։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Դու ինչ որ բան ստացար։ Փառք Հիսուսին։ Հերիք ա խմես, հերիք ա։ Այս խոսքը վերցրու ու կգնաս, կապ չունի, հարազատը տա, ընկերը տա, բարեկամը տա, եթե մարդուն երկնքի արքայությունն ես ցանկանում, ասա հերիք ա խմես, հերիք ա։ Փառք Հիսուսին։ Պարզի ձեռներդ, ընդունի օրհնությունները, մեր փառաբանության թիմը կփառաբանի ու կգնանք իրար հետ կշփվենք։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր սերը, Սուրբ Հոգու հաղորդությունը ձեր հետ եղնի ողջ շաբաթվա ընթացքում։ Գնացեք խաղաղությամբ։ Ամեն։